Գևորգյան հոգևոր ջեմարանում գրքի շնորհանդես է Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանը ժամանել Գոհար Ռշտունին իր հետ բերելով հեղինակած գիրքը՝ «Վեհապար հիշողություններ ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի մասին»։ Վազգեն Առաջինի մտերիմների ու հարազատ մարդկանց հիշողություններն ու պատմություններն են ամփոփված այս գրքում։ Ռուսերեն լեզվով է տպագրվել է Մոսկվայում։ Հեղինակը վստահ է, այս կերպ նաև ռուս հասարակությունը հնարավորություն կունենա ծանոթանալ հայոց հայրապետի կյանքին ու գործունեությանը։ Վազգեն Առաջին հայրապետի մասին խոսեցին նաև հոգևորականներն ու հյուրերը, շնորհակալություն հայտնելով հեղինակին նման օգտակար ու հետաքրքիր աշխատություն մեր եկեղեցուն նվիրելու համար։ Գոհար Ռշտունին գիրքը նվիրել է Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմին, Մոսկվայի Սուրբ Խաչ եկեղեցու հիմնարկեքի առիթով։ Նա վստահ է, թեմի առաջնորդ եզրասրբազանի օգնությամբ կկարողանա տարածել ու սիրելի դարձնել այն։ Սակայն, ինչպես ինքն է խոստովանում, գրքի շնորհանդեսն ի սկզբանե Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում էր որոշել անցկացնել։ Արդեն հանդիպել է հայոց Գարեգին երկրորդ հայրապետին և առաջին օրինակն էլ հենց նրան նվիրել։